լավ արեցինք, չէ՞, որ այքան քնիացանք երեխեքին։ Հա, գոնե մի քանի ժամ քաղաքի շոգից կկտրվենք։ Այնքան եմ սիրում մեր Սևանը։ Հավատացեք, ոչ մի ծովի հետ չեմ փոխի։ Իրոք շատ սիրուն է Սևանը։ Համելի ես այստեղ եմ ծնվել։ Իմ ծննդավայրն է։ Հայրենիք սիրելը շատ կարևոր բան է։ Իսկ առանց հայրենիք սիրելու ապրելը անիմաստ է։ Ինչ մի սկսեցիք փիլիսոփ գրել։ Մի գաղտնիք ասեմ քեզ։ Ասա։ Գիտես, ես այստեղ ծնվել մեծանալով, մեկա ոչ մի անգամ նավ չեմ նստել։ Այդ նույն կոշկակարի կոշիկ չունենալու պատմությունն է։ Հա։ Ես խոստանում եմ, որ մենք անպայման մի օր կգանք նավավարության։ Միկա, չեմ հասկանում, իրանք իրար հետ են, թե չէ։ Այսքան նայում ես, էլ չես հասկացել։ Չէ, զգում եմ, հաստատ ինչ-որ մի նոր բան է սկսվելու։ Դե դու շուստրի աղջիկ ես, դու ավելի լավ կհասկանաս։ Բա, լավ չես զգում։ Դաժան իրականություն։ Պարս կխոսես, հասկանամ ինչ է կատարվում։ Գնանք։ Are! Gor! Așa. Voce că Հավանցար։ Իրականում պետք չէր հետ վերադառնալ։ Բախիղ շետ։ Ամեն մարդու իր խղճին արժանի պիտի պատասխանես։ Դանիելի մեքենաներ, նկատեցիր։ Չէ, Դանիելի մեքենան դու շատ ավելի շուտ կնկատես, քան ես։ Ու մենք ինչի ենք Դանիելի մեքենան ես կողմերում տեսնում։ Ու ինչի համար ես այդ հարցը տալիս։ Իսկ եթե խոսել ես հետը, ասել ես, որ ստեղ ես ինքն էլ եկել է։ Գոր, դու հիմա լուրջ ես խոսում։
Ինչքան անհետեցությունների վրա ես դու ուշադրություն դարձնում։ Հիմա մենք ինչքան Դանիելի մեքենան տեսնենք, դու պետք է ինձ մեղադրես, ասես որ ես իր հետ խոսել եմ կամ զանգել եմ իրան։ Չի կարելի մարդուն անտեղի մեղադրել։ Իսկ ես առանց պատճառ չեմ մեղադրում։ Չէ, գոր, ես ոչ ոքի չեմ զանգել։ Այդ քո անհետ երևակայությունը, որ խանդի պատճառով եկել է առաջին պլան։ Մաքուրոտ ամեն ինչ արժե։ Դու գեփեք պատրաստվում ամուսնանանք։ Ասում եմ, կարող է երկու զույգերի հարսանիքը նույն օրը անենք։ Երեխեք, ինչ ամուսնանալ։ Մենք դեռ նոր ենք շփվում։ Օրինակ ես հիմա որ Մելանին ասեմ, արի գնանք աղթամարում ամուսնանանք, վազելով կգա։ Հենա քավոր-քավոր կինն էլ կա։ Միկալավ երկարացնում ես։ Պահ։ Յանի դու էլ չես ուզում, էլի։ Եթե ուզում ես, կարանք ասենք ձեզ առանձին փսակել։ Կլինի դու մեր փոխարեն որոշումներ չկայացնես։ Խնդրում եմ, էլի եկեք փոխենք այս թեման, ամոթ է։ Ինչն է ամոթ։ Ամուսնանալու մեջ ինչ ամոթ բան կա։ Դրանից է լավ, բան։ Չնայած հիմա ես էլ սիրտ չունեմ ամուսնանալու ու հարսանիք անելու։ Էլ մի սկսի։ Նես չի մենք ունենք։ Դե իրականում հարսի շոր հակնել է յուրաքանչյուր աղջիկա երազանքը։ Ինձ թվում է յուրաքանչյուր աղջիկ էլ արժանի է, որ զգա այդ սրտի թրթիռը, երբ որ հագնում են հարսի շորը ու մտնում են եկեղեցի։ Ես հասկանում եմ Միկային ու հասկանում եմ ինքը ինչի նկատի ունի։ Ամեն դեպքում ինքը ինչ որոշում էլ կայացնի, ես իր հետ համաձայն եմ։ Միկա, կյանքը շարունակվում է։ Ամեն դեպքում պետք է ապրել ու առաջնայել։ Ու պետք է ապրել նենց, որ նաև ապրես կորցրածը հարազատների կյանքը։ Դե լավ, եկեք տխուր բաներից չխոսենք։ Միկա, թող մի քանի րոպե մենակ մնա։ Հենց մենակ մնա, ինքնամեղադրանքն էլ կանցնի ու կսկսի հանգիստ ապրել։ Ես հասկանում եմ ու կհամբերեմ։ Իմ օրերը հաշված են տղեր, ես դա զգում եմ, ես այսքանից հետո իրավունք չունեմ ապրել, այսքանից հետո ես իրավունք չունեմ այսօր շնչելու։ Պապի, դու մեր հետ կգաս քաղաք։ Պապի ջան, գորը ճիշտ ասում։ Այստեղ մնում եք, ի՞նչ անեք, հա՞։ Համեր դուք վատառող չեք, որ ձեզ մի բան եղավ, ո՞վ է տեր կանգնելու։ Չէ, չէ, ես ոնց որ մինչև հիմա եղել եմ, այդ վեսել կմնամ, ես եմ իմ գլխի տերը, ես չեմ ուզում իմ տանից հեռու լինել, ես սովորել եմ իմ տանը։ Դուք մեր տանն էլ կսովորեք։ Նարեն կողքիդ կլինի, պապի։ Չէ, չէ, մի համոզեք, ես գումեմ, որ իմ օրերը հաշված են,
Ու թողեք, թողեք մնամ իմ տանը։ Մենակ գնալուց առաջ հարսի ջան, քո այդ անաղար ձեռքով ինձ մի բաժակ կոֆե կտաս։ Գոր, տղեր, մենակ մի բան եմ ուզում իմանալ, ինձ ուրիշ ոչ մի բան պետք չի, որ դու ներել ես ինձ։ Է, վերջը Արամ ջան, Լոլան ինչ որոշեց, ինչ արեց։ Լոլան որոշեց գնալ։ Ոնց գնալ։ Տուն ու տեղ թողնի, Դանիելին թողնի գնա։ Այո։ Մենք գնում ենք Սերինեի մոտ։ Գնում եք, դու է։ Այո։ Լոլան չի ցանկանում այդ տանը մնալ։ Ես էլ կարոտել եմ իմ աղջկաս։ Կգնանք որոշ ժամանակ այնտեղ կապրենք։ Բայց Արամ ջան, իրականում ինչ է եղել, որ Լոլայի ամուսին իրեն չի ներում կամ հակառակը։ Հետո ճիշտ է, որ դու հիմա իր հետ գնաս։ Ման, դա իրենց ընտանեկան խնդիրն է։ Ինձ հասնում է լինել Լոլայի կողքին, ես կլինեմ։ Ես շատ եմ տեսել ես կյանքում, ման։ Ես շատ եմ ապրել դրական հույսերով։ Ինքս իմ կյանքի հետ կրիվ եմ տվել, բայց ես չեմ ուզում Լոլային մենակ թողնել, կարծում եմ դու ինձ կհասկանաս, ման։ Հասկանում եմ, իհարկե հասկանում եմ Արամ ջան, բայց դե ես ուրախ էի, որ դու իմ կողքին ես, իսկ չէր լինի, որ դու առանձին այստեղ Հայաստանում մի ուրիշ տեղ գնայիք, ապրեիք ձեզ համար, ոչ թե Հայաստանից դուրս գայիք։ Հավատամամ, եթե սոսը չլիներ այստեղ, ես ձեզ չէի թողնի, բայց սոսը այստեղ է, ես հանգիստ կարող եմ գնալ։ Է, մեզ մենակ թողնելու մասին դու մի մտածի, դրա համար մի անհանգստացիր, դու գնա քո կյանքը կառուցիր, Արամ ջան, առանց այդ էլ շատ շատ բաների միջով անցար, վարվիր ինչպես դու ճիշտ ես գտնում։ Ինչքան ցավ ես տեսել կյանքում, ես հպարտությամբ կարող եմ ասել, դու իմ մայրն ես, ման։ Գնանք ես քեզ ճանապարհեմ, Արամս։ Ոտը չէ երիկում։ Բա խոսա, եթե շատ վատ ես քեզ գում, շտապոգնություն կանչեմ։ Տղես, եղբորդ եմ տեսել։ Եղբորս։ Հա,
Պարզա։ Մենակ եղբորս հանդիպելուց հետո դու ես վիճակում կհայտնվեիր։ Եկել էր պապու մոտ։ Ես։ Չիների։ Ու երևի իրավունք էլ ունի չներելու։ Ես այն ժամանակ չպիտի հավատայի հոր ասածներին, երբ ասում էր, որ բոլորը մահացել են։ Մի մեղադրիք ես պա։ Դու չափից դուրս աստվաբարո ես գտնվել։ Դու շատ մեծահոգի ես գտնվել ու կասկածի տակ ոչինչ չես արել։ Քո գաղափարներին, քո սկզբունքներին հավատարիմ մնալով դու միշտ գտնվել ես անազատության մեջ։ Ես միևնույնն եմ, մեղադրում եմ ինձ։ Ինձ եմ մեղադրում։ Հերիք է, պա։ Բնական է, որ երկար տարիներ հայր չունեցող երեխան պետք է նման վերաբերմունք ունենար։ Պիտի չարացած լիներ։ Պիտի անպատասխան հարցեր ունենար։ Բայց հոգու խորքում ինքը հորը սպասող երեխան ա եղել, ով մինչև հիմա հոր կարիք ունի։ Բայց ես ուրախ եմ, որ եղբայր ունեմ, մեծ եղբայր։ Ավելի մեծ զարմանք ու ուրախություն ես չէի կարող պատկերացնել։ Ու հիմա ես շատ եմ ուզում տեսնել եղբորս։ Ես չգիտեմ, նա ինձ կընդունի թե չէ, բայց ես ուզում եմ տեսնեմ եղբորս։ Դա ինձ համար կլինի մեծ հպարտություն։ Տես, ես ամեն ինչ անելու եմ, որ արժանանամ նրա ներմանը։ Իմացի, ամեն հարցում հետդեմ, պա։ Ես ուրախ եմ, որ եղբայր ունեմ։ Սոֆյա ջան, ես զգում եմ, Արամս էլ չի գա, կմնա այնտեղ։ Մամ, դու իմաստուն կին ես, եթե Արամի համար երջանկություն ու խաղաղություն է այնտեղ է, թող ուրեմն մնա այնտեղ, ջան։ Իմի ոտքը արդեն գերեզմանում է։ Էլ ոչ մի բան չեմ ուզում ոչ մտածել, ոչ ասել։ Ով որտեղ երջանիկ է զգում, լավ է զգում, թող այդպես էլ ապրի։ Միշլավանակ ընկալ։ Բարև ձեզ։ Բարև Գորջան, լավ ես։ Լավ եմ, լավ ես։ Ներսանցիք, նարի։ Չէ, ես շտապում եմ, նարը երեխու շորերը հավաքի։ Գոր, բայց ես կբերեմ։ Գոր, ինչի համար ես շտապողականությունը։ Գոր, երկար ճանապարհ ենք եկել, գոնե մի բաժակ սուրճ խմենք, հա։ Նարը ասացի, ուզում եմ տղայիս հետ մնալ։ Մենակ։ Հա, մենակ, նարը, ես ուզում եմ տղայիս հետ մենակ մնամ։ Հաջողություն։ Գորի, ես էլ եմ ուզում գալ։ Նարը խնդրում եմ։ Մենակ թող տղայ։ Սոֆյա ջան, գնա հետը խոսիր։
էլի սև կատույի անցել մեջները։ Այնուամենայնիվ որոշեցիր գնալ։ Հա, մնալու պատճառ չունեմ։ Կարող ես մնալ, սա նաև քո տունն է։ Չէ, շնորհակալ եմ, ես չեմ մնա։ Նորից եմ կրկնում, սա քո տունն է, կարող ես մնալ ինչքան որ ցանկանաս։ Ես երկրից եմ գնում, ես ընդամենը եկել էի ճամպրուկներից ետևից։ Ուր ես գնում։ Եթե իմ գալ նպաճառը, ես կարող եմ նաև հյուրանոցում մնալ։ Ինչ։ Ասել դավաճան, մեղադրել, չներել, իսկ հետո ասել, որ մնամ, դու ինքդ կգնաս։ Հասկանում եմ, դու շատ մեծ ահոգի ես։ Բայց պետք չի ես կգնամ, իսկ ամենակարևորը գիտես որն է, ես շատ հանգիստ եմ խղճիս ու հոգուս առաջ, ես մաքուր եմ։ Դու տեսար, չէ, տեսար։ Պատմիր, տեսնեմ ինչ ա եղել։ Մամ հոգնել եմ, էլ չեմ դիմանում։ Գորը անտանելի ա դարձել, Անուշիկի մայից հետո շատ ա փոխվել, ամեն մի մարուքը միանգամից կռիվ ա դարձնում, էլ չասեմ իր պապիկի հայտնվելը, պապիկը հայտնվելը ու ինչ-որ գաղտնիքներ ա բացահայտում, որը որ գորի սրտով չի բացարձակ։ Նարե, տես, ինձ քիչ է հետաքրքրում գորի անցյալը, ինձ հետաքրքրում է քո ներկան, ապագան։ Ես քեզ չեմ ուզում ես հոգեվիճակով տեսնել, ամեն անգամ լացով, թող ու հետարի։ Ճիշտ է, Նարեկը մեր տղան է, բայց դու իմ աղջիկն ես, ես չեմ ուզում, որ դու կյանքդ խորտակես, Նար։ Մամ, մենք բազմիցս խոսել ենք, ու ես ինձ չեմ զոհում, ես ուղղակի մարդկային առումով ես չեմ կարող գորին մենակ թողնել։ Անկեղծ քեզ չեմ հասկանում, Նարե, սիրում ես գորին։ Մամ, այդ դեպքում ասա, ինչի համար ես հանդուրժում դու ես ամենը, որովհետև միայն սիրելու դեպքում է, որ մարդ կարող է անցնել ես դժվարությունների միջով, Նարե։ Ես ուղղակի չեմ կարող հիմա գորին մենակ թողնել, Մամ, չեմ կարող։ Գիտես, ես հպարտանում եմ քեզանում։ Դու կարողանում ես միշտ ճիշտ ճանապարհի վրա կանգնել։ Դանիելից ինչ կա հոր հետ կապված։ Նոր գալուց ճանապարհին տեսանք։ Մամ, ես ուզում եմ խոսել Դանիելի հետ։ Զանգի, զանգի։ Ու իմացի, Նարե, ինչ որոշում էլ կայացնես, ես որպես մայր քո կողքին եմ։ Ովա։ Ես եմ։ Ես մենակ չեր։ Ծորանդ հետ եմ, պապի։ Ծորից։ Հա,
դու իրավունք ունես ճանաչելու։ Նարեկ իմ տղին է։ Վայ, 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 այ հենց իմ այլ աստված հոգից առնի, հոգ չի, ծորս գրկիս, գորջան դու էլեկ էլ ես, շնորակալ եմ, այդ կնշանակի, որ հոգ ու տխորկում ինձ կներես, ոչ եսօր վաղը, ույ, եթե վաղը նա չէ, ուրեմ մի օր կներես։ Մենք ով ենք, որ իրար չներենք, պապի։ Աստվածա որոշումների կամ չների։ Դեռ այնքան հարցեր կան, որ ես գիտեմ, որ երկար ժամանակ պետք է ուղեղս սեղմի։ Ես իմ ճանապարհն է, պապի։ Ես իմ կյանքն է։ Ես իմ հասանելիք ճանապարհը կանցնեմ։ Ես են կյանքում էլ, կսպասեմ, որ դու ներես ինձ։ Իրականում ես քեզ չեմ ներում, բայց ես ստեղ եմ, պապի։ Գնա մի, վեր մի բաժակ խմենք էլի, ես ծորանս կենացնում ենք խմենք։ Պապի, երկար ճանապարհ ենք եկել։ Այրեխոն տանամ, քնացնեմ հետո։ Հա, հա գորջ։ Հա, Նարե։ Դանիել, լավ ես։ Ըստ քեզ ո՞նց պետք է լինեմ։ Ես հիմա գիտեմ, որ քեզ համար դժվար ժամանակներ են։ Ի դեպ, ես տեսա քեզ ճանապարհին ու դու մենակ չէիր։ Հորս հետ էի։ Դանիել, ես ուզում եմ ծանոթանալ Սողոմոն Մեծատուրյանի հետ։ Ուզում ես կծանոթանամ։ Շատ վատ է։ Իրոք վատ է, նա, որ դու չես վստահում ինձ, չէ, դու ուղղակի հետպես էլ չընդունեցիր, որ ես քո ամուսինն եմ, ու եթե ինչ-որ խնդիր, ինչ-որ դժվարություն ես ունենում, պիտի իմ հետ խոսես, իմ, ոչ թե իմանամ ուրիշներից։ Սոսը ուրիշ չի, Սոսը երեխայի հայրն է։ Բա ես ով եմ, ես ով եմ այդ դեպքում, երեխայի հայրն, դուք իմ տանն եք ապրում։ Ու ես պատասխանատու եմ բոլորիդ համար հավասարաչափ, իսկ երեխաների պարագայում առավել ևս։ Դու ինձ լավ գիտես, որ երեխուտ մատը փուշ ա մտնում, էլ ոչ մի բանի մասին չես մտածում։ Երբ որ մի կան խնդիրներ ուներ, դու ուրախ էիր, հանգիստ էիր, որևէ մեկիս կարծիքը հաշվի առնում էիր։ Այս պահին ես բացի երեխու առողջությունից ուրիշ ոչ մի բանի մասին չեմ կարող մտածել։ Գիտեմ, գիտեմ, բայց իմ սիրտը ցավ ապրում, երբ ես կոտրված եմ տեսնում։ Ես չեմ ուզում, որ եթե ինչ-որ խնդիր ես ունենում, ուրիշներից իմանամ, ես ուզում եմ, որ դու իմ հետ խոսես, ինձ ասես։ Կներես, դու ճիշտ ես, ես առաջինը պիտի քեզ ասեի, ուղղակի այդ պահին, որ իմացա, անակնկալի եկա, կորցրի ինձ ու մտքովս մի անգամից սոսը անցավ, հետո դու հիմա առանց հետ էլ ծանր վիճակում ես, չէի ուզում քեզ անհանգստացնեի։ Նատա, հապատո ամեն բան լավ լինելու, այ կտեսնես, պետք է շուտ սկսել երեխու բուժումը, դրա համար Լունային կվերցնեք ու կգնաք։ Գնանք։ Կգնաք ու բուժումը անմիջապես կսկսեք,
Հետո կվերադառնանք, վերջին փուլերը այստեղ կանցնենք։ Քանի որ դու չես ուզում, որ ես գամ ձեզ հետ, ես էլ չեմ ուզում, որ մենակ գնաք։ Ու քանի սոսը այստեղա, սոսի հետ լունը ինձ կտանեք բժշկի։ Ես վստահում եմ քեզ, ես ավելին քան քեզ վստահում եմ նա տան, ուզում եմ, որ միասին տանեք ձեր երեխուն, մեր երեխուն, ոչ ման, միակ խնդրանքս ու պահանջս, ուղղակի ուզում եմ ինձ հետ ազնիվ լինես, ընդամենը։ Ես հասկանում եմ, պա, որ դու հիմա այն հոգեվիճակում չես, որ կողմնակի բաների մասին մտածես։ Մտքերս եղբորդ հետ են։ Մենք ամեն գնով կգտնենք եղբորս։ Ուղղակի ես չէի կարող մերժել աղջկան։ Խնդիր չկա, պարզապես խառը ժամանակներ են, ինձ թվում է եղբորդ կյանքը բացահայտելուց շատ տողատակեր կբացվեն և մենք չգիտենք, թե ինչ կլինի։ Ավելի լավ է դառը ճշմարտությունը, քան տարիներ շարունակ խաբված լինելը, բա։ Հիմա կարևորն են, որ եղբայրս կա ու ողջ է։ Դանիել, դու պատմել էիր, որ այդ աղջիկը քեզ մինչև ոգու խորքը ցավացրել է։ Հիմա ինչի համաձայնվեցիր հանդիպենք։ Մենք երկար ճանապարհ ենք անցել միասին, հանդիպել ենք Պոլսում, անցել ենք պատերազմի կրակի միջով, բայց նա խնդրեց ուրիշին, ինչ-որ հանգամանքներից ելնելով։ Ուղղակի ես զարմանում եմ, բա, ինչ է ուզում քեզ հետ հանդիպել։ Երևի պետք չէր ընդառաջ գնալ։ Մի մեղադրիր քեզ, եթե արել ես, ուրեմն դեպես էր պետք։ Ես ազնիվ չեմ եղել, չեմ հասկացել գործածս սխալների հետևանքների մասին, տարիներ անց հասկացա սխալներս հետևանքները, բայց արդեն գործածս հետ չէի կարող բերել, ընտանիքիդ կենաց զավակս։ Անուշ պապի, Պապի, պապի! Գար, գար, գրես, գրես, պապի! Հորը դել ասատող, մերի… պապի, պապի!